Տիգրան Մեծ փողոցում տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանը հիշեց նույն այս հատվածում ամիսներ առաջ վարչապետի շինարարին արված դիտողությունը, թե հետիոտների համար անցումներ չեն կառուցել։ Ժամանակավոր անցումներ չկառուցվեցին, ուղղակի ամիսներ անց բոլորն արդեն ասֆալտապատ մայթերով են քայլում, թեև այս մայթերն ու եզրակարերը երկրորդ անգամ են կառուցել։ Այսինքն առաջին լավը չի եղել, բայց սա ուղարկվել է լաբորատորիա եւ համապատասխաններ քանդել, բայց եւ այնպես քանի որ լաբորատորիան թողել է դարձվանը դեռ չէ։ Տիգրան Մեծ փողոցում դեռ կոմունիկացիոն աշխատանքներն ավարտված չեն, կոյուղատար ցանցն են նորացնում։ Իսկ մինչ այդ աշխատանքները ձգձգվել են էլ ցանցի պատճառով, որն այս փողոցում ստորգետնյա մալուխներ է անցկացրել։ Սրանք աշխատանքների դանդաղ ընթացքի պատճառներն են ըստ պատվիրատուի քաղաքապետարանի, բայց ընդհանուր փողոցի հիմնանորոգման ավարտի համար շինարարն է պատասխանատու։ Համենայն դեպս բոլոր հարցերը, այդ թվում եւ ժամկետներին վերաբերող, միայն շինարարին է տրվում։ Գյումրիի փողոցաշինական աշխատանքների առաջին փուլի ավարտի ժամկետներ որպես այդպիսին չկան։ Դրանք մինչև փետրվար էին նախատեսված, երկարացվեց մինչև հունիսի 30-ը։ Հիմա էլ պաշտոնապես ու փաստաթղթերում ամրագրված ժամկետ չկա։ Շինարարի խոստումները միայն բանավոր են ու ոչ վերջնական։ Մենք գնանք հիմա էլ մյուս տարի խոսենք, թե կավարտենք այս տարի, թե չէ։ Այս տարի ավարտել ենք, որովհետև ժամկետների խախտումը դուժ ու դուգանք ու դրանից բացի ավելի խիստ միջոցների դիմ անելու ենք։ Փողոցաշինական առաջին փուլով 12 փողոց ու 2 հրապարակի հիմնանորոգում է նախատեսված, ու դեռ ընդամենը 1 կոմիտաս փողոցում է գործնավարտված։ Երևանյան խճուղում եւ Կումայերի Միջուկի փողոցներում հիմնանորոգում ավարտական փուլում է, մյուսներում ավարտին դեռ շատ կա։ Ու եթե շինարարը ուշացնում է գործը, ուրեմն տուժը տուգանք կվճարի։ Սա քաղաքապետարանի անժամկետ գործին տրվող միակ պատասխանն է։ Տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարը նշեց, թերացող շինարարների պատիժն ավելի խիստ պետք է լինի։ Կատարված աշխատանքներ ունենք, որոնց կատարողականը մենք չենք ընդունել։ Այսինքն, եթե որևէ շինարար մտածում է, որ կարող է պետական բյուջեի գումարները փոշիացնել, մենք ընդամենը բարեկամաբար պիտի իրենց խնդրենք, որ այլևս նման մոլորություններ չունենան, որովհետև դա անթուք տանելու է տվյալ ընկերության սննդկացմանը, որտեղ չեն վճարվել։ Միևնույն ժամանակ Սուրեն Պապիկյանը նշեց, թե Գյումրիի փողոցաշինության ձգձգման օբյեկտիվ պատճառներ էլ կան, որոնք հաշվի առել են։ Խոսքը մասնավորապես ստորգետնյա կոմունիկացիաների մասին է, որոնց խնդիրներն իհայտ են գալիս միայն փողոցը փորելուց հետո։ Գյումրիի փողոցաշինությունն ամենածավալուն է, բայց ճանապարհաշինական միակ ծրագիրը չէ Շիրակի մարզում։ Համաշխարհային բանկի միջոցներով նորոգվում է Հայրենյաց Հայկասար Տուֆաշեն ճանապարհը, պետ բյուջեի ֆինանսավորմամբ էլ առաջիկայում կմեկնարկեն Գյումրի Ամասիա և Գյումրի Աշոտք ճանապարհների առանձին հատվածների հիմնանորոգման աշխատանքները։ Լուսինե Հայրապետյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։